Այսպիսի բարձր ու հաղթական տրամադրությամբ է մեկնարկում Երևանի ավականու ընտրությունների նախընտրական քարոզարշավի 6-րդ օրը Բարգավաճ Հայաստան կուսակցության համար։ ԲՀԿ քաղաքապետի Թեկնածուն Այրը Զորաբյանը եւ ցուցակի մյուս առաջատարները Արաբ Կիր վարչական շրջանում նախ քայլարշավ անցկացրին։ Իրենց հաղթանակի դեպքում քաղաքապետարանում այլևս չի լինելու մեկը, որը Երևանցուց շահ է ունենալու, չի տրվելու ոչ մի ապօրինի թույլ տվություն, արմատախիլ է արվելու կոռուպցիան, հայտարարեց Նայրա Զորաբյանը։ Քայլարշավի ավարտից հետո վարչական շրջանի Դավթյանի անվան այգում մեկնարկեց կուսակցության բազմամարդ հանրահավաքը։ Նայրա Զորաբյանը բնակիչներին հավաստիացրեց, օրվա յուրաքանչյուր ժամի միշտ լինելու են երևանցիների կողքին, արդեն իսկ պատրաստի ներդրումային փաթեթներով էլ կարճ ժամանակում լուծելու են քաղաքի առաջնային խնդիրները։ Հիմա ասում ենք 5-6 ներդրումային փաթեթներ, ամեն մեկի տակ մի քանի 100 միլիոն դոլար դրած, պատրաստ սպասում է Երևանում աղբի վերամշակման գործարան, Երևանում էլեկտրական տրանսպորտ, էկոլոգիապես մաքուր տրանսպորտ, վերելակային տնտեսության վերականգնում, Երևանը ճոպանուղիների քաղաք դարձնել եւ Երևանի պատմամշակութային դեմքը վերականգնել։ Բոլոր ներդրումային ծրագրերը կան, խոշոր ներդրողները կան, 100 միլիոնավոր դոլարները կան։ Մեկ բան ենք խնդրում, գնացեք ընտրության եւ մի տվեք ձեր քվեն այն քաղաքական ուժին, որը ասում է՝ կգանք, հետո լավ կլինի։ Այլ տվեք այն քաղաքական ուժին, ով ասում է՝ կա, ով ասում է՝ գալու ենք, ահա լուծումը եւ ահա ռեսուրսները, ահա գումարը, որով հետեւ դեռևս 50-60 տարի, սիրելիներս, այնքան են թալանել Երևանը ու Հայաստանը, որ Երևանի բյուջեով հնարավոր չի լինելու լուծել այդ խնդիրները։ Ոնց եք պատկերացնում, մենք բերել ենք Երևանում սոցիալական բնակարանաշինության ծրագիր, այլևս առանց կանխավճարի, առանց մեկ լումա վճարելու, 30 տարի մարման ժամկետով վճարելով ամսական ընդամենը 70,000 դրամ, ձեզանից յուրաքանչյուրը կարող է ունենալ 60-ից 67 քառակուսի մետր բնակարանը, ընդամենը 20-22,000 դոլարով կրկնում եմ, առանց մեկ լումա կանխավճարի։ Մենք լավ գիտենք Երևանի բոլոր խնդիրները եւ որ ամենակարևորն է ունենք դրանց լուծման բանալիները։ ԲՀԿ ավականու Թեկնածու Արման Աբովյանի հայտարարությունն է։ Նա բնակիչներին կոչ արեց կատարել այնպիսի ընտրություն, որը Երևանը կփրկի աղետից։ Ինչ ընտրությունը կատարվել է առելի աշխատանք։ Ընդհանուր միջև 20 երկրից 40-ից ավել հաջողակ քաղաքների քաղաքապետեր էին եկել։ Հնդկաստանից միջև Մալտա, Իտալիայից միջև, չգիտեմ, աֆրիկյան պետություններ, բոլոր խնդիրները իրենցից, բոլոր լուծման եղանակները իրենցից իմացել ենք։ Կուսակցության նախընտրական ցուցակի երկրորդ համարը զբաղեցնող Պետրոս Ղազարյանն իր խոսքում կարևոր համարեց բնակիչների մասնակցությունը ընտրություններին եւ խնդրեց նրանց ակտիվ լինել։ Ինչքան դուք ակտիվ լինեք, ինչքան դուք պատասխանատու լինեք, այնքան Երևանը կլինի ձերը, ինչքան пассив լինեք, ինչքան անտարբեր լինեք, այնքան ավականին մյուս օրը վատ է աշխատելու։ Դուք հիշեք, որ բոլոր ուժերները գալու են ձեզ ծառայելու, դրա համար պետքա դուք ձեր պարտքը կատարեք, չպետքա пассив լինեք։ Մենք 20 տարի, 25 տարի այնպես են մեր հետ վարվել, որ մենք հետ ենք սովորել, հետ ենք սովորել քաղաքից, հետ ենք սովորել հանրապետությունից։ Այսօր հակառակը պետք լինի, դուք պետքա ակտիվ մասնակցեք ընտրություններին։ Վահե Ֆիաջյանն էլ նշեց, որ Նայրա Զորաբյանը կամային բարձր հատկանիշներով անձնավորություն է եւ դա ապացուցել է թե ազգային ժողովում, թե միջազգային կառույցներում իր երկարատև հաջողված գործունեությամբ։ Ընկերներ, Նայրա Զորաբյանը որտե՞ղ
որտեղ իր մասնակցությունը ունեցել է, նա իր մարդկային որակները, կամային հատկանիշները, աշխատասիրությունը եւ յուրաքանչյուր աշխատանք տանել, հասցնել իր նշանակակետին, իր այս սկզբունքները երբեք չի դավաճանել եւ վստահ ենք, որ մայրաքաղաք Երևանում նրա կամային հատկանիշները բնականաբար դրական են անդրադառնալու առաջերտին հենց մայրաքաղաքի համար։ Մենք վստահում ենք Նարա Զորաբյանին։ Զորաբյան! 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 Հանրահավաքի ավարտին Նարա Զորաբյանը հույս հայտնեց, որ այս անգամ Երևանցու քվեով ձևավորվելու է արդար իշխանություն։ Գնացեք ընտրության և փող հաղթի արդարությունը, երբեք որևէ մեկի ճշմարտ քվեարկություն չկատարեք, դրանով դուք քահասեղանին եք դնելու ձեր և ձեր երեխաների ապագան։ Գնացեք, կատարեք ընտրություն, ձեր խղճի մտոք, ընտրեք այն քաղաքական ուժին, որը ասում է ահա լուծումը և ահա ռեսուրսները ձեր բոլոր խնդիրները լուծելու համար։ Խոնարհվում ենք ձեր առաջ և շնորհակալ ենք, որ այսքան տարի սպասել եք, համբերել եք և հույս ունենք, որ գոնե մեկ անգամ